Մեր ժամանակների տեղական ինքնակառավարման համակարգի հմուտ գիտակ, օրենսդրական գործնեության փորձառու գործիչ, տեղական համայնքների փոխհամագործակցության ակտիվ կազմակերպիչ, ժողովրդավարության հաստատման փորձառու գործիչը անցել է ղեկավար աշխատանքի բոլոր բնագավառները, համայնքի ղեկավար, ազգային ժողովի 3 գումարման պատգամավոր, մարզպետ, 2 անգամ ճանաչվելով տարվա մարզպետ։ Այսօր էլ գործում է այնտեղ, որտեղ հանրապետական կուսակցությունն ու երկրի շահն են պահանջում։ Միշտ ակտիվ կենսադիրք է գրավել Մարտունու տարածաշրջանի և մարզի հասարակական աշխատանքներում։ Լինելով անհանգիստ բնավորության տերմարդ, իր գործնայության շրջանակները տեղափոխել է նաև կրթության, մշակույթի, ուսման ու առողջապահության բնագավառները։ Ավանդական հայ ընտանիքի բարօրությունը նրա համար առազատ հայրենիքի զարգացումն է։ Համարը հանրապետական կուսակցության տարածքային քվեաթերթիկում 4-րդն է։ Ռաֆիկ Խորենի Գրիգորյան։